Նախ խորհրդարանի միջանցքում, հետո ազգային ժողովի ամբիոնից Նիկոլ Փաշինյանը հաստատեց ընդունել է Ռուսաստանի նախագահի հրավերը, կգնա Մոսկվա մասնակցելու հայրենական մեծ պատերազմի 80-ամյակին նվիրված միջոցառումներին։ Չի խանգարի դա արևմուտքի հետ հարաբերություններին, ԿՊԱ-ական падգամավորն է հետաքրքրվում։ Տարատեսակ մեկնաբանություններ կան, որոնց վստահ եմ դուք եք ծանոթ։ Փաշինյանը ասում է, մի հարաբերությունը չեն կառուցում ի հաշիվ այլ հարաբերությունների, դա բալանսավորման քաղաքականության մի մասն է, նաև երկկողմ հանդիպումների հնարավորություն կարող է լինել։ Միջոցառումը շատ կարևոր է, նաև երկրորդ աշխարհամարտում տարած հաղթանակի համատեքստում, բայց նաև այդ հանդիպումներում քննարկվում են հարցեր, այդ թվում երկկողմ օրակարգի հարցեր, տարբեր հարցեր եւ նման առիթները բաց թողելը այնքան էլ ճիշտ չի լինի։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության падգամավոր Գառնիկ Դանելյանն էլ ասաց Տավուշում սահմանամերձ բնակավայրերի բնակիչների հետ հանդիպմանը հականապատման աշխատանքների հետ կապված մտահոգություններ է լսել։ Մասնավորաբար ազատամուտ համայնքի հարակից շրջանների ականապատման եւ չափագրման աշխատանքների։ Հարցս հետեւյալն է. ինչ աշխատանքներ են կատարվում այդտեղ, այդ հատվածում, եւ արդյոք դա կապ ունի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի հետ։ Փաշինյանը ասաց, դժվարանում է ասել, թե ազատամուտի մոտակայքում ինչ ականազերծում կարող է տեղի ունենալ, հետո հարցին պատասխանելիս պատմեց, որ օրեր առաջ գնացել է Ոսկեպարի եկեղեցի, զարմանքով արձանագրել, որ մուտքի մոտ որոշակի փշալարեր կան։ Պարզեցի, որ խնդիրն է նա, որ այդ հատվածում որոշակի ականային մտավախություններ կան եւ այնտեղ պաշտպանության նախարարությունը եւ սահմանապահները փշալարով փակել են, որպեսզի եւս մեկ անգամ ականազերծման հետ կապված աշխատանքներ իրականացնեն, որպեսզի եկեղեցին եւ իր շրջապատը, մանավանդ որ մարդկանց ընդեղ էլ ճանապարհը նորոգել ենք, մարդկանց հոսքը ակտիվացել է, ճիշտ է, սենց թեկություն է, բայց մարդես կարող է ինչ որ մեկը որոշի իջնել ներքևը, ասենք, ժամանակ անցկացնել եւ այլն։ Բուն սահմանազատման մասին Փաշինյանն ասաց, այս ընթացքում սահմանազատման աշխատանքները առանց դրանց մասին հայտարարելու տեղի չեն ունեցել եւ տեղի չեն ունենա, որովհետեւ աշխատանքների սկսվելուն զուգահեռ նաեւ տեղեկությունն է հրապարակվում։ Այդ սպասումը ձևավորել, որ վայ թաքուն կարա սահմանազատման աշխատանք տեղի ունենա, այդքան էլ ճիշտ չի։ Ընդդիմադիր падգամավորի երկրորդ ճշտող հարցին պատասխանելիս Փաշինյանն ասաց, ազատամուտի նկարագրված դեպքերը սահմանազատման հետ կապ չեն կարող ունենալ, այդ տարածքում այլ բնույթի աշխատանքներ են տեղի ունենում, այդ թվում ինժեներական։ Տիգրան Միկուրղինյան, ժամը լրատվական։